Ողջույն քաղցած սպասում են հաղորդման շրջանակներում, այսօր մեզ համար պատրաստելու է երգչուհի բլոգեր Անժելա Հեքիմյանը, հետևեք հաղորդման ընթացքին։ Либо экзотика Америки, дыхание Африки, магия Азии, кофе из лучших кофейных регионов мира. Либо кофе трех континентов. Բարձրակարգ և հատընտիր ձավարեղեն Մարանիգից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիգ։ Совсем я созрел до решений, притворяться устал от таких отношений, натуральный во всем. И таким будет ужин, я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин. Он черный, он горячий, он настоящий, он любимый, любимый Либо, мой кофе. Ողջույն, Անժելա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն դուք։ Շնորհակալություն, որ հրավիրել եք, լավ եմ։ Սիրով, համեցեք, իհարկե, սպասում էինք ձեզ։ Ահա, Անժելա, ամուսնացաք, շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ շատ։ Տեղափոխվեցիք նոր կացարան։ Այո։ Եվ սկսեցիք երգել։ Այո։ Եվ ամուսինս որոշեց, որ ես պետք է զբաղվեմ իմ մասնագիտությամբ։ Ամուսինը օպերային երգչուհին, հա, դասական երգի էսպես։ Օպերային երգչուհին դարձավ էստրադային երգչուհի ամուսնու պատճառով։ Ամուսնու խորհուրդներով։ Հովսեփանը ասել էր, ով է լսում օպերա այսօր, որ գնա էստրադա։ Ոչ, բացարձակ ինքը գնահատում է մեծ արվեստը, պրոպագանդում է, բայց որոշեցինք, որ ես էլ մանկուց էստրադայ էի սիրում, իրեն էլ է հաճելի էստրադա լսել։ Ինչպես է ձեր ամուսնական կյանքը։ Իդեալական։ Շատ։ Նման իդեալական ամուսին ունենալու դեպքում իդեալական է։ Բրավո։ Խնդիրներ չեն առաջանում։ Ոչ։ Ոչ մի տեսակի։ Ոչ մի տեսակի, որովհետև այդպես կարողանում ենք պահը բռնել, եթե ես եմ ոչ տրամադրությամբ, ինքը ինձ ձեռք չի տալիս, եթե ինքն է անդրամադիր, ես փորձում եմ հարթել ամեն ինչ։ Իսկ կետերը գրել եք ամբողջությամբ, որ դեպքում ինչա պետք անել։ Ոչ, ուղղակի մենք այնքան լավ ենք իրար հասկանում, մենք իրոք կես ենք, դրա համար այդպես ստացվում է։ Դե լավ է։ Եվ եկել եք այս նոր բնակարանը, հա, որով միասին նոր ձեռբերում է, թե նվիրել են, օրինակ։ Դա նվեր է մեր համար, շատ սիրում ենք։ Այո, շատ հետաքրքիր։ Սա մեր երջանկության տունն է, այո։ Լավ, մի փոքր պատմեք, ում գաղափարներ տեսահոլովակ նկարելը և արդյոք Հովսեփը հեշտ համաձայնեց։ Հովսեփը որոշեց։ Ինչն ասաց։ Դերակատար ձեր տեսահոլովակում, գլխավոր դերերում։ Երկը նենց էր, որ եթե ես չլինեի, ուրիշ մեկը պետք է լիներ։ Սիրո մասին երգի մեջ ուրիշ կերպար չպիտի հայտնվի։ Հիմա երբ Անժելան երգի սիրո մասին, դուք նրա հերոսը պիտի լինեք տեսահոլովակում։ Իհարկե, ես դուրս գալիս եմ, երբեք չեմ նկարվի ուրիշ դերասանի կամ ուրիշ մարդու հետ, իհարկե երբ դուետ առաջիկայում սպասվում են դուետներ, օրինակ Ինչ? Սթինգի հետ։ Ոչ, դեռ այդքան։ Սնուփ Դոգն է Երևանում, չնայած նկարանում ենք, երևի այն ժամանակ արդեն եկած գնացած կլինի, եթե ամեն ինչ նորմալ լինի, բայց միգուցե Սնուփ Դոգի հետ։ Ես իմ կարողությունները ադեկվատ եմ գնահատում։ Ինչի մասն է, կարողությունը ինչ կապ ունեն։ Ես կարծում եմ աշխարհահռչակ արտիստներին, եթե առաջարկ անեք, որի համար նրանք կարող են վճարել, վստահաբար համաձայնեն։ Կամ համեղ պատրաստեք, կերակրեք, ասեք տեսնում եք։ Ոչ, ոչ, ես հայերին շատ եմ սիրում, պրոպագանդում եմ մեր հայ արտիստներին, մենք ունենք ֆանտաստիկ երգիչ երգչուհիներ, և էստրադայում, և օպերային
մասով ոչինչ չունեմ ասելու, որովհետև մեր կոնսերվատորիայի երեխաները երգում են Իտալիայում, երգում են Նյու Յորքում, իրենց ծափահարություններ, իսկ հայ էստրադային արտիստները ինձ համար շատ տաղանդավոր են, շատ բարձր մակարդակի վրա են, եւ ինձ համար մեծ պատիվ եւ հպարտության առարկա։ Այո, հպարտության առարկա է, որ ես երգելու եմ իրենց հետ, երգելու եմ առաջիկայում Սպիտակցի Հայկոյի հետ դուետ ունենք, ինձ համար ինքը լեգենդար երգիչ է, հուսով եմ շուտով… Սպասենք, իսկ ինչպես ընդունվեց ձեր նոր տեսահոլովակը և երգը, դիտումները ինչպիսին են, արդյոք սիրվեց, թե ոչ։ Դիտումները դեռ առաջին տեսահոլովակի եւ առաջին երգի համար կարծում եմ, որ վատ չեն, որովհետեւ ոչ ոք առաջին տեսահոլովակով չի այդպես բումանում, եւ ես չէի ուզի բումանեի, որովհետեւ սիրում եմ, որ ճանապարհ անցնեմ նոր ունենամ այդ դիտումները արժան։ Սարքերը ձեր վլոգի համար է։ Այո, ես Instagram-ով նկարում եմ վլոգեր, շատ սիրում եմ խնամքներ եւ կոսմետիկա եւ լուքեր, եւ դա համեմել իմ զարդերով։ Հայդե բիզնես ունեք փոքրիկ։ Միշտ զարդերի։ Իմ բիզնեսը միշտ ինձ հետ է։ Իմ երեխայի նման է։ Մեծ ցանկության դեպքում ամեն ինչ շատ սիրով հասցնում եմ։ Եվ այդ վլոգը իմ Instagram-ի, համ բլոգ, համ վլոգ։ Այսինքն համ առօրյա առավոտից երեկո կարող եմ ցույց տալ վիդեոյի մեջ ինչ եմ անում, համ բլոգ, այսինքն կարճ վիդեոներ, համեմված իմ զարդերով, այս պրոֆեսիոնալ լույսերով եմ նկարում։ Իդեպ ցանկանում էի պրոֆեսիոնալ տեսախցիկ ձեռք բերել, հետո հասկացա, որ հեռախոսը չի դրա համար ամենահարմարը։ Հեռախոսը հարմար է, բայց ես իմ հետևորդներին շատ-շատ եմ սիրում եւ մտածում եմ, որ իրենք արժանի են բարձրագույն կոնտենտ տեսնել։ Հոսեն Հովսեփին ստիպել եք նկարի մի հատ էլ հիմա։ Հովսեփին ես ոչ մի բան երբեք չեմ ստիպում, ինքը ինչ որ անում է իր բացառապես իր ցանկությամբ է անում, իսկ նկարելու հետ կապված ինքը շատ տաղանդավոր տղա է, իդեպ իր նկարածները լավ են, տաղանդավոր ամուսին է, ամեն հարցում տաղանդավոր է, իր նկարածները շատ լավն են, իդեպ ուղղակի ինքը միշտ տրամադրության մարդ է, եթե տրամադրություն ունի կնկարի, եթե չունի… Իսկ դուք խոհանոցում պատրաստելիս տրամադրության մարդ եք, թե միշտ համեղ եք պատրաստում? Միշտ համեղ եմ պատրաստում։ Հովսեփին հարցնենք։ Միշտ համեղ է պատրաստում։ Լուրջ։ Լուրջ։ Միշտ, ինչ էլ որ սարքի, անպայման համեղ է։ Իդեպ մի բան ասեմ, դա կարծում եմ ընտանիքից է գալիս, իմ երկու տատիկները ֆանտաստիկ են պատրաստում, եւ մանկուց մանավանդ իմ հայրիկի մայրիկը, այդ որպես մասնագիտություն է իր համար, ինքը այդպես իր տարերքն է խոհանոցը եւ մի հայրիկիդ մայրիկին չեմ ճանաչում, բայց մայրիկիդ մայրիկին շատ լավ գիտեմ, մեր սիրելի Ալա Վարդանյանն է, եւ առիթ ունեցել եմ նրա պատրաստած ճաշակել, իսկապես շատ համեղ է պատրաստում։ Այո, ինքը եւս անմահական է պատրաստում, եւ ինձ որ հարցնում են, ինչպես ես հասցնում տեսահոլովակի երկի պարապունքների զարդերի հետ մեկտեղ եւ իհարկե տան հետ մեկտեղ, որովհետեւ ամեն ինչ անում եմ, մաքրում եմ ես։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արմեն Մարությանը ինչպես ընդունեց ձեր տեսահոլովակը եւ ինչ գնահատական տվեց։ Հավանեց, ասաց առաջին երգի համար շատ լավ է, դե տեսահոլովակին հատուկ վերաբերմունք ունի, որովհետեւ ես եւ իմ սիրելի ամուսինն ենք այնտեղ նկարվել։ Իհարկե ինձնից սպասում է վստահ եմ, սպասում է շատ-շատ ավելին։ Ձեր բարևներս եւ տատիկին եւ պապիկին, ես նրանց սիրում եմ եւ հարգում եւ նրանց արվեստը եւ նրանց ընթերցումը։ Ահա, քանի հետեւորդ ունեք։ 29,700։ Իրական են։ Իհարկե իրական են։ Անընդհատ առաջարկներ են լինում 20,000 դրամի դիմաց ավելացնել 50,000 հոգի, 70,000 հոգի։ Երբեք ուզում եմ խորհուրդ տալ, որ չանեն նման բան, սիրելի աղջիկներ,
որովհետև դուք կարող եք այդ հետևորդներին լցնել, դուք կարող եք տանջվել, ձեր վիդեոները նկարել, ձեր էջի վրա հոգի դնել եւ ուղղակի մեկ օր արթնանաք եւ հասկանաք, որ Instagram-ը բոլորից խելացի է եւ բլոկավորել է ձեզ լցրած հետևորդների համար։ Այնպես որ 1000 հետևորդ իրական, քան ինչ-որ Քանի որ հետևորդներից խոսեցինք, այստեղ տեղին է մեր հեռուստադիտողին եւ ձեզ հիշեցնել, որ մեր հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով chainspasum.mk-ը, մեզ կարող են հետևել Instagram-ում, Telegram-ում, նույնիսկ TikTok-ում։ TikTok-ի հետ մի քիչ բարդ եմ, մի քիչ շատ բարդ եմ մերվում, եթե անկեղծ։ Հայաստանի Հանրապետության շատ սիրված երգչուհիներից մեկը ինձ մի օր ասաց, երկրորդ պետքա TikTok-ով առաջ տանես, ասացի, բայց դու էլի գերմակարդակով, աղջիկ ես գերմակարդակով երգչու ես, ինչ TikTok-ի մասին ենք հիմա խոսում, ասաց, այդ մակարդակ բան շատ լավ է, բայց TikTok-ը այսօր փաստորեն կարևոր դեր է դա։ Ինչ եք այսօր մեզ համար պատրաստելու, Անժելա։ Եվ արդյոք դուք միայն թե Հովսեփը ձեզ միանալու է, օգնելու է ձեզ խոհանոցում։ Ոչ, ինքը երբեք չի օգնում ինձ խոհանոցում, ինքը գնումներն է կատարում։ Գնումները, գնանք միասին գնումներ։ Բայց պատրաստել գիտի, ես վստահ եմ, որ գիտի, որովհետև ինքը դրսում է սովորել 4 տարի։ Խորոված անել գիտի, վստահ։ Դե խորոված միանշանակ։ Այնպես էլ գիտի, ուղղակի չի պատրաստում, դե ես ինչի համար եմ, որ ինքը պիտի պատրաստի, ճիշտ էլ անում։ Մենք այսօր միասին պատրաստելու ենք։ Մենք այսօր պատրաստելու ենք հավով, սնկով, սլիվկիով եւ ռոկֆորով սոուս, լցնելու ենք բրնձի վրա եւ պատրաստելու ենք ավոկադոյով, քինուայով, աղցան։ Լավ, առաջարկում եմ այս պահին ընդմիջենք, միասին գնանք գնումներ կատարենք, վերադառնանք եւ արդեն մեր նկարանումը կշարունակենք խոհանոցում։ Շատ լավ գնանք։ Գնացինք։ Ինչի մասին չխոսեցիր, ասա։ Ո՞վ է նվագում։ Հովսեփը։ Էս, չէ, էս կլիպի համար էր։ Ահա դու գիտար եք գրել կլիպի համար, մնացել է։ Դե ուրեմն պարտավոր է մեկը սովորի նկարել։ Դե հա։ Անժելա, փաստորեն մոտարապես 1 տարի այս նոր բնականում, նոր բակում եք, եւ ինչպիսին է ձեր բակը։ Շատ լավն են։ Այդեպ երեխաների հետ շատ եմ սիրում շփվել։ Փոքրիկ երեխաներ կան մեր շքամուտքում։ Մեծամասամբ երիտասարդ ընտանիքներ են, չէ՞, այստեղ բնակվում։ Այո, այո։ Եվ անգամ եթե մեծահասակ ծնողներ են, ունեն փոքրիկ երեխաներ, իդեպ ինձ աղջիկները շատ-շատ են սիրում, անընդհատ մոտենում են ինձ, ասում են, գիտես, իմ մաման էլ ակո նման ճաշակով հագնվում, շատ լավն են։ Սիրում եմ։ Պարզ է։ Եվ ով է ձեր տանը մեքենավարում։ Իհարկե ամուսինս։ Ես կարծում եմ, որ վարելը կանացի չէ։ Իհարկե մայրիկս, քույրիկս, տալս, սկիսուր մայրիկս վարում են, բայց ես մանկուց ինձ հայրիկս չկարողացավ այդպես էլ համուզել, ու ես չվարեցի, չգիտեմ, կարող է կյանքի ընթացքում արդեն երեխաներ երբ ունենամ ստիպված լինեմ, բայց դեռևս ես վայլում եմ ամուսնուս կողքը նստած, ապահով գնում գալիս եմ։ Շատ լավ, ո՞րն է ձեր մեքենան։ Ամուսնուս մեքենան սա է։ Ա պիտի խնդրեմ հետևում նստեք, որ իհարկե Դավիթ դիմացը նստի եւ իհարկե նկարանում իրականացնի, թե ինչ գնանք մոտակա խանութը գնումներ կատարելու, լավ։ Այո, այո, եկեք։ Անժելա, քիչ առաջ խոսեցիք ճաշակով հագնվելու մասին։ Մի փոքր ճակերտները բացենք, ի՞նչ է նշանակում ճաշակով, ո՞րն է ճաշակով ձեզ համար, ո՞րը անճաշակ։ Դե ճաշակին ընկեր չկա, ես հիմա կարող եմ ասել զուտ իմ կարծիքը։ Ձեզ ասեմ, դա շատ հիմար արտահայտություն է, ի՞նչ է նշանակում ճաշակին ընկեր։ Դե կարող է որևիցե, օրինակ այս բլուզկան կարող է ինձ համար լինել շատ ճաշակով, իսկ մեկ այլ աղջիկ նայի, ասի, այս ինչ էր հակել։ Կարծիքները տարբեր են, ինչպես նաև բոլոր հարցերում, այնպես չի, որ միայն ճաշակի հարցում։ Իսկ ինձ համար ճաշակովը կլասիկան է, իհարկե։ Ես սիրում եմ պիջակներ, դասական շալվարներ, այո, տաբատներ, գրական խոսենք։ Կոմենտներում չգրեն։ Ոչ, թեթև տարեք այդ անունը։ Եթե ես կոմենտներին ուշադրություն դարձնեի,
պիտի կամ ինքնաս պանը լնեի, կամ արտագաղթեի ինչ-որ ավրիկական երկիր, որտեղ հայ չկա։ Բայց ի դեպ մի բան ասեմ, լավ կոմենտ գրողներին ես անսահման սիրում եմ, շատ շնորհակալ եմ, որտեղ խոսեմ, որ իրենք կամերայի հետ, շատ շնորհակալ եմ, որ դուք կաք, որ դուք մոտիվացնում եք, դուք սենց մի հատ ուրիշ դրական էներգիա եք, իսկ վատ կոմենտ գրողներին ևս շատ շնորհակալ եմ, որովհետև իրենք էլ են մոտիվացնում լավը լինելու։ Այո, ինձ դա։ Միգուցե մեկ-մեկ շելացի խելոք մտքեր արտահայտում են։ Այո։ Լավ, քանի որ խոսեցինք ճաշակից, երևի այստեղ տեղին է խոսել նորաձևությունից եւ այն զարդերից, որոնցով դուք զբաղվում եք։ Այո։ Ո՞րն է ճաշակով զարդը, մեծ զարդը, փոքր զարդը, ճչացող, մեծ քարերով, մի փոքր լուսաբանեք ինձ եւ հերոստատիտողին։ Ամեն ինչ ինդիվիդուալ է, ի դեպ սա GLMI-ի նոր տեսականին է, իմ հեղինակային ձեռագործ զարդերն են։ Գիտեք, ի դեպ երբ մեկ տարի առաջ էինք նկարում, ես սիրում էի, որ գրեմ միանգամից 7 կամ 6 չոկեր։ Դիք հաշվում ձեր վրա ինչ։ Այժմ 1 2 3 4 5 6 7 8 ականջողները հետը 10։ Բայց սա ի դեպ արդեն քչացրած տարբերակն է, որովհետև նախկինում կարող է այսպես հաստ բզնոց գրել։ Շատ օգտագործել, իսկ հիմա փոխվել է իմ ճաշակը, ավելի շատ այլ կողմ եմ գնում, ինքնազարգացմամբ եմ զբաղվում։ Որքան համես եւ ոչ ճչացող, այդքան երևի լավ։ Ես ի դեպ հագուստի հարցում եմ այդպես կարծում, որքան փակ, այդքան ավելի բարձրաճաշակ եւ մակարդակով։ Ձեր ամուսնու կողմից դիտողություններ կամ առաջարկներ լինում են, սա կարելի է հակնել, իսկ սա գիշերանոց է պետք չի հակնել եւ փողոց դուրս գալ։ Իմ ամուսինը ի դեպ մաքսիմալ ճիշտ տղամարդ է եւ իր խոսքը այնքան բարձր կշիռ ունի, ինքը այնքան մտածված է խոսում, որ երբ մի բան ասում է, այդ ոնց որ սենց կյանքի օրենք ես վերցնում, կյանքի ստատուս ինչպես ապրել։ Մեկ անգամ եմ տենց դեպքի շուն, որ հակել էի սապոգներ, երկարաճիտ կոշիկներ, այո, եւ ասաց, «Էս էլ չտեսնեմ»։ Հենց այդպես եւ էլ չտեսավ։ Բրավո։ Հաղորդման այս հատվածում Անժելա միշտ հետեւյալ հարցն են քնչեցնում, այս դեպքում երևի եւ ձեզ եւ ձեր ամուսնուն կհարցնեմ, ինչը կարելի է փոխել մեր երկրում, որպեսզի մենք ավելի հարմարավետ ապրենք, ավելի բարեկեցիկ, ավելի լավ, ավելի ուրախ, զվարթ։ Առաջինը պետքա փոխենք մարդկանց սրտերը, որովհետև չարացել են մարդիկ սուպերմարկետներում, խանութ սրահներում, մունատ են գալիս իրար վրա, վատ են վերաբերվում, վերջերս ի դեպ մտել էի կոսմետիկայի խանութ, մի խոսքով խնդիր էր առաջացել, ասացի ես սիրով ցանկանում եմ այս ինչ որ ինձ դուր չի եկել տամ ձեզ, որպեսզի դուք դա օգտագործեք որպես պրոբնիկ, քանի որ դուք պրոբնիկ չունեք եւ կարող են մարդիկ գալ ձեր խանութը եւ դժգոհ գնալ, եւ այդ խանութի տնօրենը ասաց, այդ աղջկան ճանապարեք այդտեղից։ Խոսքով պետք է ավելի բարի լինենք միմյանց հետ։ Պետք է բարի լինենք, ներենք, սիրենք, քիչ նյարդայնանանք եւ ամեն ինչ օմնակարվել լավով ընդունենք, անկամ եթե վատով են ասում։ Հովսեփի կարծիքն է հետաքրիր այս հարցի շուրջ։ Իմ կարծիքով Հայաստանում պետքա փոխվի մարդկանց մտածելակերպը։ Ես երկար տարիներ Միացյալ Նահանգներում եմ ապրել ու համեմատած տեղի այնտեղ ժողովուրդը ուղղակի ամեն մեկը իր կյանքն էր ապրում, էլի այստեղ շատ սենց մեկը մյուսի կյանքով քննադատել, վայ սենց, վայ նենց, էսի չանեմ, որ չասեմ, էս չանեմ, որ չասեմ, սենց ինչ-որ քառակուսի։ Ուստի պետք է ապրել քո համար, այլ ոչ թե շրջապատի կարծիքի համար։ Շնորհակալություն, հիմա կհասնենք մոտակա խանութուր, որ ուղևորվում ենք եւ կշարունակենք նկարանումը խանութում, գնումներ կատարելիս։ Անժելա, պատրաստ եք։ Իհարկե։ Դե խնդրեմ, ցուցակ ունեք։ Իհարկե ունեմ։ Դե սկսեցինք, ու սենք սկսում։ Մեզ պետք է սունկ երկու տեսակի, մեկը որպեսզի ժարիտենք։ Տապակենք։ Տապակենք, հա։ Մյուսը արդեն պատրաստի, որպեսզի լցնենք աղցանի մեջ։ Մեզ պետք է կուկուռուզ, պետք է պանիրներ։
Սորաբար դուք եք որոշում ներկայացնում խանութում, թե միասին ձեր ամուսնու հետ։ Միասին իմ ամուսնու հետ, բայց այսօր, քանի որ հստակ ճաշատեսակ արդեն որոշված է, թե ինչ եմ պատրաստելու, այս պահին ես եմ Ունեմ են դեպքեր, երբ որ հաղորդագրություն եք ուղարկում ձեր ամուսնուն, ասում եք էս ցուցակով առ առիթով։ Իհարկե լինում է, հիմնականում այդպես էլ լինում է քա աշխատանքից հետո։ Պանիր է, չէ՞ ձեզ հարկավոր, որքանով որ հիշում եմ։ Այո, այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ահա, ինչ պանիր է մեզ հարկավոր։ Մեզ հարկավոր է չեդր պանիր, 300 գրամ և ռոկֆոր պանիր։ Մեզ չեդր պանիր կտաք և ռոկֆոր։ 300 գրամ։ Ինչ է հարկավոր։ Հարկավոր է հաց և լավաշ։ Խնդրեմ, հաց, լավաշ։ Իսկ կարծեմ մեզ հավ է, չէ՞ հարկավոր։ Ոչ, հավը արդեն ես համեմել եմ։ Հավ չենք գնում, շատ լավ։ Հա, արդեն համեմել եմ։ Ես տապակել եմ։ Անժելա, ինչ ենք այսօր խմելու միասին։ Գինի։ Ես ճիշտ ասած ալկոհոլ չեմ սիրում և միշտ չեմ սիրել, բայց իհարկե դուք կխմեք գինի։ Հովսեփը խմում է առիթից առիթ, որ խնդրեմ թարմ լավաշ կտաք, երկու հատ, մեկ էլ թարմ հաց։ Լավ, ես գնամ գինի ընտրեմ, սպիտակ թե կարմիր, դա էլ որոշենք, սպիտակ երևի, հա։ Սպիտակ, այո։ Ես գինի ընտրեմ, դուք ձեր գնումները կատարեք, կհանդիպենք դրամարկի մոտ, լավ։ Անժելա, գտաք այն ամեն ինչ ձեզ հարկավոր է։ Իհարկե։ Շատ լավ, խնդրեմ։ Ստեղ դրամարկում տեխնիկական խնդիր է առաջացել, բայց ոչինչ, դուք դրեք խնդիրը կվերացնի և նկարանումը կշարունակենք։ Հա, իհարկե։ Միանգամից ասեմ, որ մենք ենք վճարելու։ Շնորհակալ եմ շատ։ Ինչու՞։ Որովհետև մենք երկուսս լավ վաստակում ենք և մեր հյուրերին։ Հա, ով է ավելի շատ վաստակում ձեր ընտանիքում, եթե բացեցիք թեման։ Մեր ընտանիքում չկա ավելի շատ, ավելի քիչ, մեր գումարը ընդհանուր է և երկուսս լավ վաստակում ենք և մանավանդ մեր հյուրերին միշտ մենք ենք հյուրասիրում։ Շատ լավ, և այսպես հիմա հասկանանք, թե որքան պիտի վճարենք։ Այ, 7940 դրամ։ Շնորհակալություն։ Գնանք և մեր նկարումը շարունակենք արդեն խոհանոցում։ Անժելա, ներկայացնեմ Լեբո սուրճի աղացած տեսականին, որը մշակվում և աղացվում է հատուկ տեխնոլոգիա։ Ֆատիկավոր էսպրեսո սուրճի սիրահարները գնելիս ոչ միայն հաճելիորեն կզարմանան բավականին մատչելի գնով, այլ նաև համային և որակական բարձր հատկանիշներով։ Ներկայացնեմ նաև Տորաբիկա կապուչինը 3-1-ում լուծվող սուրճը, որ ունի 100% բնական բաղադրիչներ և իհարկե համային յուրահատուկ և անմոռանալի հատկանիշներ։ Coffee Joy-ի խվացկաբլիթը իր արտադրման տեխնոլոգիա և հատուկ բաղադրիչների շնորհիվ ունի անկրկնելի համ։ Լեբո սուրճ 3 աշխարհամասերից սիրով նվիրում ենք Անժելա։ Շնորհակալ եմ, շատ սիրով կօգտագործենք։ Անժելա Սլաբադան լավագույն ռուսական սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ և բնական բաղադրիչներ։ Սլաբադա մայոնեզն ունի ընդգծված նուրբ համ, ուստի այն կարելի օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս։ Ցանկացած աղցան Սլաբադա մայոնեզով կդառնա նուրբ և համեղ։ Սլաբադա բուսավղերն ունեն հաճելի համ և բույր, տապակելիս չեն փոխում սննդի համ, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկայչ 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ և մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Խորհուրդ եմ տալիս օգտվել Սլաբադա ապրանքանշից, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ շատ, սիրով կօգտվենք, օգտվել ենք, ավելի ճիշտ։ Շնորհակալ եմ։ Անժելա, համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը և իհարկե համեմունքներ, իսկ եթե նաև գեղեցիկ փաթեթավորված են մաքուր և տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձալարեղենի և համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ և հարուստ տեսականին 100% բնական կակաո ենք բերել, որը յուրատուկ համ և բուր կաղորդի յուրաքանչյուր թխվածքի նաև կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեզ համար։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է շատ որակով, իսկ ամենակարևորը շատ համեղ կարկախոսը, հիշում եք Մարանիկի։ Իհարկե, ընտրյալ հատիկ համի գաղտնիք Մարանիկ։ Գեցեք, սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն։
Անժելա։ Այո։ Ինչ ենք անում, պատմեք։ Այժմ պատրաստում ենք կեսար աղցան։ Ես հավը նախորոք էի տապակել։ Համեմել եք, տապակել եք։ Այո, համեմել եմ պղպեղներով, տապակել եմ։ Այժմ պետք է մանջարեղենը կտրատել, վրան ավելացնել հավը, սուխարիկը և սոուսը կպատրաստեմ, կտեսնեք։ Դե գործեք։ Գործեք։ Ես սիրում եմ, երբ մարոլը մեծ-մեծ են կտրատում, ի դեպ Ցեզրի մեջ։ Բարձ, իսկ ձեր խոհանոցային հմտությունները ումից եք ժառանգել, տատիկներից, ծնողներից, չգիտեմ։ Մայրիկս շատ համեղ է պատրաստում, բայց դե Ալլա Վարդանյանն էլ միանշանակ, բայց հայրիկիս մայրիկն է փայլում իր գերտաղանդով խոհանոցում բոլորից, ի դեպ հայրիկս էլ է շատ համեղ պատրաստում։ Աշելա, բայց հիմա արդեն կարծես թե նորաձև է եւ ավելի հարմարավետ պատվիրել սնունդ։ Ձեր նորաստեղծ ընտանիքում ինչպես է, հաճախ եք պատվիրում, թե խոհանոցում միշտ ձեզ կարելի է տեսնել ձեր ամուսնու համար պատրաստելիս։ Վստահ եմ, որ այդպես չի։ Գիտեք, իմ ամուսինը Արտաշատում եւ Վեդիում ունի առաքման կետ, ամուսինը, ի դեպ, կարող եք օգտվել, սիրելի վեդեցիներ եւ արտաշատցիներ։ Երևան, որ պատվիրենք, չեն բերելու։ Ոչ, Երևան դեռ առաքում չունեն, բայց որ շատ խնդրեմ, հիմա զանգարեմ, չեն բեր։ Ուտելիքը երբ տեղ է հասնում, համը փոխվում է, որովհետև մեկրոմ ճանապարհ է գալիս։ Դա պետք է տակ-տակ ուտել, հենց այդ պատճառով իրենք առաքում չեն անում, բայց Աստված տա մի պայծառ օր, այստեղ էլ կբացի։ Այստեղ էլ կլինի մասնաճյուղ, այո։ Մեկնաբանեք ինչ է կարում։ Այստեղ շատ մաքուր է, չի կպել, դրա համար դնում ենք աբսեն, քամում ենք լիմոնը, սա իր սոուսն է։ Հա, ձեր պատվիրելու հետ կապված, ի դեպ, որ ասացիք, շատ եք պատվիրում, նախկինում շատ-շատ էի սնվում ընտեղից, այսինքն առաք սննդի կետը դարձել էր ամուսնուս առաքման կետը, խնդրում է իր հետ ուտելիքներ էր բերում համեղ, բայց հետո հասկացա, որ գիրանում եմ և սկսեցի արդեն ինձ համար հատուկ սննդակարգ տանը պատրաստել։ Իհարկե ամուսնուս շատ եմ խնդրում, որ այդ պատրաստածներս ուտի հատուկ կերպով, բայց իր համար ուրիշ ավելի յուղոտ բաներ եմ պատրաստում, ինքը նման ուտելիքի կողմնակից է։ Այդ դեպի, երբ որ լվացվում էի, նկատեցի, որ կշերտ կար այնտեղ դրված, պաստորը միշտ դա իմն է։ Հետևում եք։ Շատ լուրջ եմ հետևում։ Դե իհարկե պետք է առողջ սնվել եւ որքան հնարավոր է ճիշտ։ Բայց այնպես չէ, որ տենց տարին 12 ամիս առողջ եմ սնվում շրջաններով, երբ հասկանում եմ, որ լավ չի ամեն ինչ։ Անժելա, ես խնդրում եմ ուղղակի մեկնաբանեք, ինչ գործողություններ ունենք, որովհետև մեր ժամանակը սահմանափակ է, հասկանանք, որ կարևոր մասերն է պետ նկարահանել։ Այժմ խառնում եմ մայոնեզը եւ լիմոնը, ավելացնելու եմ վրան սխտորի փոշի, դա լինելու է սոուսը, եւ ամեն ինչ խառնելու եմ, ինչ որ տեսնում եք այս կողմում, սա ցեզրինն է, սունկը, սունկը, բրոկոլին եւ կուկուռուզը, քինուայով աղցանի համար են։ Շատ լավ, այդ ամենը կտրատեք, պատրաստեք եւ երբ որ խառնելուց լինեք, մենք նկարանումը մեր կշարունակենք, լավ։ Շատ լավ։ Ահա, դե ի՞նչ ունես անել։ Սոված մեռանք։ Սանը։ Կոտորում ես սոված։ Վերջը, վերջը լավ է լինելը։ Շատ, ինչպես միշտ։ Չի կարա վատ լինի։ Ասում են talentливый человек, talentлив во всём։ Այդ պապիկս է, էլի ինձ ասել, ես ինքս ինձ չեմ։ Մարությանը։ Հա։ Իմ մասին է, բայց դա ասում։ Քո մասին ասա, թե իր մասին։ Չէ, իմ մասին։ Էլ մի։ Իր ու Ալլայի մասին ասա, դա։ Դե իր ու Ալլային չենք էլ քննարկում այդ։ Լավ։ Չի քննարկում։ Պապիկից շատ եմ սիրում, բայց Ալլային ավելի շատ եմ սիրում։ Հա, ես էլ Մարությանին։ Հա։ Դե ինչ շարունակենք, կտրատեցիք, հա։ Իհարկե։
Այո, ավելացրեցի լոլիկ, այժմ սուխարիկը լցնում եմ սկեսարի վրա և ավելացնում եմ սոուսը, որից հետո պանիրը պետք է քերենք վրան։ Քերենք վրան, այո։ Անժելա, ձեր շապիկի վրա թուփակն է։ Այո։ Դասական երաժշտության սիրահարը, օպերային երգչուհին, հա, եւ թուփակը։ Ինչ աղերսուն են միմյանց հետ։ Արվեստը միշտ պետք է գնահատել յուրաքանչյուր բնագավառում։ Բացարձակ կապ չունի, թե դա որտեղ է, անգամ ռաբիզի մեջ, եթե մարդ շատ հոգով, շատ արտիստիկ, շատ սրտան, շատ անկեղծ կատարում է իր գործը, դա գնահատվում է, իսկ թուփակը մեծ երգիչ է։ Այո, ահա, մեր հաջորդ գործողությունը որն է։ Հաջորդ գործողությունը պանիրը մաղել աղցանի վրա, քերը, այո։ Անժելա, որ երկրի խոհանոցն է ձեզ ավելի հոգեհարազատ։ Վրացական, խելագարվում եմ։ Ինչու՞։ Շատ եմ սիրում, չգիտեմ։ Խինկալի։ Այո, խինկալի, ամեն ինչ, ոչ միայն խինկալի։ Կարող եմ ենթադրել, որ շատ հաճախ Վրաստան եք մեկնում, թե այստեղ վրացական խոհանոց։ Այս ինչ ամուսնացել եմ, ոչ, բայց մինչ ամուսնանալը, այո, շատ հաճախ մեկ-մեկ Վրաստան։ Այո։ Լավ, քերեք պանիրը, երբ որ ավարտեք, կշարունակենք։ Հաջորդը լինելու է քինուայով աղցան։ Դես մեկ ավարտենք, հետո կանադառնանք մյուս աղցանին։ Ես ոնց որ հասկացա, երկու աղցան ենք պատրաստում եւ մեկ հիմնական։ Եվ մեկ հիմնական կերակրատեսակը եւ ասացիք, որ ինձ համար ինչ որտեղ ձուկ են պատրաստում եւ կբերեն։ Այո։ Փակագծերը չբացենք։ Քանի որ դուք չեք սիրում, չեք օգտագործում հավի միս։ Եվ ընդհանրապես մսամթերք։ Ընդհանրապես, այո։ Լավ, ընդմիջենք եւ կշարունակենք։ Չնայած վեր քերեցիք արդեն, կարող եք ավելացնել, հա, այդքանը կարծում եմ բավական է։ Ահա, Անժելա, չէ, իսկապես սիրում եք խոհանոցը։ Ոչ թե տեսախցիկի առջև եք այդպես խաղում, այլ զգում եմ, որ այնուամենայնիվ լինում եք խոհանոցում եւ տիրապետում եք, ճիշտ է։ Դե ստացվում է։ Ինչ ենք անում հիմա։ Այժմ սոուսն ենք պատրաստում։ Պատրաստում ենք սոուսը։ Իհարկե ես հիմա էլիկ ավելացնեմ սլիվկին, սունկը տապակում ենք եւ այդ սնկի ջրի մեջ, կարելի է ասել, ձեթի եւ սնկի ջրերը դուրս են գալիս, խառնում եմ սլիվկին, որպեսզի ձուլվեն, դառնան միասեր։ Հետո ավելացնում եմ ռոկֆորը քերած, այնքան եմ պտտում, որպեսզի հարվի, եւ վերջում լցնում եմ հավի միսը եւ սունկը։ Շատ լավ։ Էս դուք զբաղվեք այդ ամենով եւ կիսվեք ինձ հետ ձեր մյուս գործունեությամբ, հա, վլոգի մասին մի փոքր պատմեք, ինչ կոնտենտ է, ինչի մասին։ Beauty content աղջիկների մասին։ Իմ վլոգը make-up product-ների, խնամքի պարագաների, իմ օրը, նկարում եմ իմ օրը, առավոտյան սուրճ եմ խմում, ինչ product-ներ եմ օգտագործում, ուր եմ գնում, ամեն ինչ նկարում եմ, անկեղծ խորհուրդներ եմ տալիս աղջիկներին, թե կոնկրետ իմ մաշկի դեպքում, օրինակ, ինչ product-ը օգնում, իսկ ինչ ոչ։ Մի խոսքով, որովհետև կարող են աղջիկներ օգնում խնամել, հա։ Այո, օգնում խնամել, օգնում, որպեսզի կոսմետիկ միջոցները լավ նստեն, որովհետև աղջիկներ կան, որ իմ մաշկից ունեն չոր, այսինքն, եւ իրենց հետաքրքրում է։ Իսկ խորթը տալիս եք, որքան հնարավոր է քիչ սպարվեն, որովհետև հատկապես երիտասարդները, ովքեր շատ են կոսմետիկ միջոցներ օգտագործում եւ միջամտում, կարծում եմ նրանց մաշկը շատ ավելի արագ է ծերանում։ Ես դրան չեմ հավատում, իմ տատիկը ամբողջ կյանք թատրոնում կսել է գրիմ, բայց իր մաշկը ֆանտաստիկ է այս տարիքում։ Տատիկը սլավոնական արմատներ ունի, լրիվ ուրիշ։ Ոչ, ես չեմ կարծում։ Ես կարծում եմ, որ ճիշտ խնամելու եւ ճիշտ կոսմետիկա օգտագործելու դեպքում ոչինչ չի կարող լինել, բացի այդ էլ ես կողմում խնամված աղջիկներին։ Իհարկե չափի մեջ ամեն ինչ, բայց
չգիտեմ, իմը չէ այդպես առավոտյան արթնացած լվացված տանից դուրս գալիս։ Վառվում է, հա, հոտը զգում եմ։ Ոչ, չի վառվում, էփ է գալիս։ Այն է, ինչ պետք է։ Դի թանձր դառնա, հա, դա է նպատակը։ Այո, այո։ Եվ նոր ավելացրեք պանիրը ռոկֆոր, հա։ Բայց դա արդեն չենք նկարի, որովհետև պետք է քերեմ, դա ժամանակատար է փոքրինչ։ Լավ, ձեր քույրիկը եկել է ձեր տուն, միգուցե խնդրեք, որ իհարկե կարող եք, հա, անջատեցիք փաստը։ Անջատեցի, ես ինքս կքերեմ։ Ինքս կքերեմ եւ ինքս կավելացնեմ։ Ես չեմ սիրում, որ ինձ օգնում են անկեղծ ասած խոհանոցում, ամեն ինչ բացառապես ես պետք է անեմ, կամ ուղղակի ես չեմ անի, թող որ ինձ ուզում է օգնել, ինքը պատրաստի, չգիտեմ, այդպես է։ Բայց քույրիկս ֆանտաստիկ է պատրաստում։ Լավ, քերեք եւ շարունակենք, հա։ Այո։ Ռոկֆորը արդեն հալվեց, ձուլվեց, դարձավ մի ասեր։ Այժմ ավելացնում եմ նախորոք տապակած հավը։ Ըղբեղներով համեմել եք։ Կարմիր, մի փոքր սև եւ աղով։ Եվ ավելացնում եմ սունկը տապակած։ Բայց մի փոքր անց, հիմա ինքը երբ որ արդեն կտաքանա, կխառնվի, կավելացնեմ սունկը։ Բարդ կերակուր եք պատրաստում, հա, կարծես։ Ոչ, շատ հեշտ։ Հեշտ է։ Առաջին անգամ ով էր պատրաստել ճաշակեցիկ եւ սրճարանում եմ կերել։ Սրճարանում։ Այնուամենայնիվ, Անժելա, դուք կարողանում եք գումար վաստակել ձեր վլոգով, բլոգով։ Իհարկե, բավարար։ Ինչպես, մենք գիսվենք, հա, միգուցե մենք էլ այնուամենայնիվ սկսենք զբաղվել դրանով։ Կարծես շատերը ասում են, որ շատ եկամտաբեր է։ Գիտեք, Սուրեն ջան, եկամտաբերից բացի եկամտաբերը շատ եկամտաբեր է։ Գովազդներ են տալիս, տարբեր թանկարժեք եւ որակյալ պրոդուկտներ են նվեր ուղարկում։ Ես իհարկե շատ լավ զննում եմ, թե ես ինչ պետք է գովազդեմ, քանի որ ես շատ լուրջ եմ վերաբերվում իմ աուդիտորիային, իմ հետևորդներին, եւ եթե որևիցե բան պետք է խորհուրդ տամ, ապա միանշանակ պետք է վստահ լինեմ իր որակի մեջ։ Այո, միանշանակ։ Եվ որ ասում եք, հեշտ է գումար աշխատել, ես կարծում եմ, որ վլոգը, վլոգ նկարելը կրկնակի ավելի բարդ է, քան զարդ պատրաստելը, որովհետև առավոտից իրիկուն ամեն կադրը մանրակրկից ստանում եմ, մոնտաժում եմ, շատ բարդ աշխատանք է։ Դուք միայն դուք եք անում, թե թիմում եք։ Ոչ, այդ հարցում GLMI-ի հարցում թիմ ունեմ, երկարվեստի հարցում թիմ ունեմ, այդ հարցում ես մենակ եմ, ես շատ բծախնդիր մարդ եմ։ Վերջ պատրաստ է, հա, կարծես։ Այո, այժմ պատրաստելու ենք աղցանը ավոկադոյով, քինուայով։ Իսկ կողքը ինչը պատրաստում, բրինձն է, հա։ Բրինձն է, որպիսի մի հարց բրինձի վերաբերյալ, որովհետև միշտ այդ հարցը բոլորի մոտ առաջանում է, պետք է լվալ բրինձը եփելուց առաջ, թե ոչ։ Ոչ, ես չեմ լվանում, որովհետև արդեն փաթեթավորման մեջ մաքուր բրինձ է։ Եթե առնում են կիլոյով բրինձ, կա չէ, որ առնում են։ Այո, մարանիկի բրինձը հարկավոր չէ։ Իսկ մարանիկի բրինձը, այո, մաքուր է, բոլորին վստահում եմ, որ դրա կարիք չկա, ավելորդ ժամանակ մի ծախսեք։ Բայց երբ տոպրակով են առնում, ես կողքում։ Ինչ է սա։ Սա քինուա է, նախապես արդեն խաշած։ Առաջին շերտը սա է, հետո։ Այո, առաջին շերտը սա է, առաջին երկրորդ, իդեպ, սա չունի, որովհետև վերջում խառնվելու է։ Այո, խառնվելու է իրար հետ։ Սա բրոկոլի է, էլի նախապես խաշած, եւ սառը խաշելուց հետո անմիջապես պետք է սառը ջրի մեջ դնել, որպիսի չփչանա։ Չեք մի անգամից շրջում։ Չեմ ուզում, ջուրը կա։ Հա, ջուր կա այնտեղ, լավ։ Ահա, հետո պետք է սունկը ավելացնեք։ Սունկը պետք է կտրեմ մեջտեղից։ Ավոկադոն։ Այո, ավելացնելու եմ ավոկադո, մարոլ եմ ավելացնելու։ Հիմա կմոտեցնեմ։ Եվ եգիպտացորեն։ Եվ այո, այս ամենը տեղադրելու եք ջեռոցը, ճիշտ եմ, հա։ Ոչ։ Ոչ։ Սա հենց այսպես սառ այդպես պատրաստ է։ Սա այս գթալով լցնում, որովհետև իրենք վերջում միևնույնն է խառնվելու են։
Իրան հենց սառն են ուտում, սա աղցան է։ Հա, ես պատկերացնում եմ, որ կարելի է ջրոցում տակացնել պանիրը հալվել վրան եւ կարող է հետաքրքրել։ Այստեղ պանիր չկա։ Չկա պանիր։ Ոչ։ Պանիր նախորդ երկու ուտեստների մեջ կար, այստեղ չկա։ Հիմա ավոկադոն ենք կտրելու։ Ավոկադոն սունկը կտրատում եք, ավելացնում եք եւ սառնում, հա։ Այո, այո, ճիշտ է։ Ահ, եւ այլն ինչ որ համեմունքներ պետք է ավելացնել, թե ոչ։ Ահ։ Ես ավելացնում եմ, բայց դիետիկը չավելացնելն է իհարկե։ Ավելի լավ է չավելացնել։ Լավ, Անժելա, ես կարծում եմ խոհանոցում ամեն ինչ պարզ է, արդեն կհանդիպենք սեղանի շուրջ։ Շատ լավ։ Եվ այդ ժամանակ բրինձն էլ, հա, արդեն պատրաստել եք։ Այո, իհարկե պատրաստել եք։ Եթե շատ ցածր կրակի տակ եք, հա, բրինձը եփում։ Որպեսի հայերեն ասած տակը չկպնի։ Ընդամենը։ Տարբերակ կա, որ այսպես սրբիչով փաթաթած են եփում եւ այլն։ Ես չեմ սիրում կյանքը բարթացնել։ Պարզ է։ Լավ, կհանդիպենք սեղանի շուրջ, ընդմիջենք։ Այո։ Մամը ստուդիո, ճիշտ անում սա։ Ամեն ինչ, ես բավական երբեք չեմ խառնում, ուղղակի ասի այս սոյան հանդարտ չմոռանա, էլ։ Որտե՞ղ է պետ սոյան։ Այդ այս սալատի մեջ, բայց այն վերջի շտրիխն է սեղանին դնելուց առաջ։ Բայց չասիր սոյայի մասին, աղ ասեցիր, ասեցիր կամ աղ մի ավելացրեք։ Պաշտոնի սոյա է պետք ավելացնել։ Այս նաև չունի։ Ինչ ճնշում եք։ Չէ, ավելացրեմ։ Ճնշում են քեզ, ով, մաման։ Չէ, դուք։ Ես։ Հլմատին բարի։ Ես կարամ քեզ ճնշեմ, Վալայի ու Արմենի ձեռից կպրծնեմ։ Ահա, վերջապես։ Անցավ 4 ժամ, հա, 2.5-4 ժամ, բայց ես հասկացա, որ դուք շատ բծախնդիր եք նաև խոհանոցում։ Ոչ միայն ձեր բիզնեսներում, ահա, եւ վստահաբար պետք է երևի թե մեկնաբանեք, թե ինչու այսպես մինիմալիզմ կողքից հնչում էին կարծիքներ, ինչի պանիր չեք ավելացնում, ինչի վես չեք ավելացնում եւ ինչու այն ամենը։ Չգիտեմ, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ես չեմ սիրում այդ ինչ որ sense ռոկոկո սեղանները, որ ինչ ասես ավելացրած է։ Սիրում եմ մինիմալիզմ, այսինքն ինչ որ պատրաստվել է, որ դրա համը վայլ են մարդիկ։ Դա զուտ իմ կարծիքն է։ Դա էլ է, այո, գեղեցիկ եւ հետաքրքիր եւ երևի ճիշտ մոտեցում է այն, ինչ պատրաստվել է։ Իտեպ դիետոլոգները եւս պնդում են, որ չի կարելի ուտելիքների կողքից ինչ ասես խառնել, ուտել մանավանդ հաց ու պանիր։ Անժելա, դուք շփվում եք դիետոլոգների հետ։ Ես շփվել եմ։ Շփվել եք։ Եվ նաև դիետոլոգները խորհուրդ են տալիս, որ մոնո սնունդ, հա, օրվա մեջ ընդունել, այսինքն մի տեսակի սնունդ ընդունել, չխառնել, եթե դա թռչնամիս է, ապա թռչնամիս։ Եթե դա Այո, չի կարելի գարնիր օգտագործել, այսինքն մսի հետ ուտել բրինձ, կարտոֆիլ, գրեչկա եւ նման, բայց չենք կարող հավերժը կարծրատպերի մեջ ապրել, իսկ կարծիքները եւ ճիշտ սնունդի մասին պատկերացումները մի քիչ տարբեր են։ Եվ այսպես եւս մեկ անգամ ներկայացրեք, ինչ այսօր պատրաստեցինք։ Պատրաստեցինք կեսար աղցան, քինուայով աղցան եւ ռոկֆորով սլիվկիով ուտեստ։ Ահա, եւ տեղին այստեղ ասել հեռուստադիտողին, որ ինձ համար ինչ որտեղ ինչ որ մեկը ձուկ է պատրաստում եւ առաքելու է։ Շնորհակալ եմ դրա համար։ Սիրով։ Դե ինչ սկսենք։ Սկսենք, եկեք խմենք երկրին խաղաղություն, կարեւորը մեզ էլ բարի ախորժակ։ Դուք չեք միանում, ես չեք խմում, բայց կարող եք միանալ մաղթանքներին։ Այո, իսկապես երկրին խաղաղություն, ամուր լինենք, խաղաղ լինենք եւ անկախ ամենակարևոր։ Բարի ախորժակ։ Եվ սիրով։ Սիրով, այո։ Բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Անժելանը չի խմում։ Չեմ խմում, չեմ սիրում։ Լավ, ինչից ենք սկսում։ Ինչից ուզում եք։ Հլը մի հատ քույրիկին, հա, քույրիկին հյուրասիրի, թող կարծիքը ասի։ Ես գացի, որ ձեր մեջ մրցակցություն կա։ Մրցակցություն չկա, հայրիկ, ինձ չեն կարողանում կիսել։ Հայրիկին։ Հայրիկին կիսել եք, հայրիկին չեք կիսել։ Մայրիկին, ես մայրիկին չեմ ուզում կիսել, թող իրեն լինի, բայց հայրիկ։ Դե փորձի, մի հատ փորձի դա։ Բայց հայրիկը սիմնա բաց հա։ Ասա, որ առանձնապես համով չի բան, ես կոմենքում, ես ավելի լավ։ Ես ավելի լավ եմ հյուրասիրեցի, որովհետև հավ գիտեմ, որ ես էլ քեզ եմ հյուրասիրում։ Ամեն ինչից ասա դժգոհ ես։
Չէ, շատ գոհա իմ ձեռքը, շատ ծովալա։ Մի վարկյան սովորեցի։ Ինչ է կարծիքդ։ Մի քիչ էլ հավա։ Ստացվելա։ Մաման ավելի համովա սարքում ասա։ Չէ, անկեղծ ասած շատ լավ։ Ստացվելա։ Այո։ Ես տեսքից կասեմ, որ ստացված է։ Բայց գումես, ցտես մի կերպ ասա։ Չէ, դժվար կլինի ստեղ։ Ցուկս եփ են վերելու։ Հասա բերում են։ Վերջ։ Բայց ես աղցանից կարող եմ ուտել։ Այ իհարկե կարող եք տվեք ձեզ հյուրասիրեմ։ Ես ինքս։ Չէ, թող։ Շնորհակալություն մեզ հետ օր անցկացնելու համար, նաև հատուկ շնորհակալություն, որ ինձ համար ձուկ, խորոված ձուկ բերեցին, շատ համեղ էր, ասացիք, որ չասեմ ով բերես, չեմ ասի, բայց հատուկ շնորհակալություն։ Մենք գնացինք, դուք ինչ եք անելու։ Մեծ սիրով ձեզ ենք շնորհակալ, որ եկաք մեր տուն, միշտ սիրով սպասում ենք ձեզ, շատ հաճելի էր։ Մենք մեր առօրյա աշխատանքներով ես ռիլ եմ նկարելու Instagram-ի իմ հետևորդների համար։ Ցտեսու։ Հաջողություն ձեզ, լավ մնացեք։ Всё, դե դու գնա ամանները լվա, ես էլ եթամ գործերով։ Совсем я созрел до решений, притворяться устал от таких отношений, натуральный во всем. И таким будет ужин, я добавлю его, он для этого нужен. Кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин. Բարձրակարգ եւ հատընտիր ձավարեղեն Մարանիգից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկամ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիգ։ Torabica cappuccino. Enjoy rich and creamy foam with choco granule. Torabica cappuccino, authentic cafe experience anytime, anywhere. Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Դավիթը ամեն ինչ ճաշակեց եւ հետեւյալ կարծիքը հայտնեց, որ ամեն ինչ համեղ էր։ Մեզ մնում է միայն հաջողություն մաղթել ընտանիքին ստեղծագործական կյանքում եւ համալրում ընտանիքում։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։